Լայվ եմ։ Սամսոնյանից Բալկանում չէ, Մարտայրով։ Ամեն դեպքում ուզում եմ հայտնել, որ գտնվում եմ Նարեկենց պադիեզդում, դուռը ծեծում եմ, որևէ ռեակցիա չեն տալի, խոչընդոտում են փաստաբանի գործունեությանը, ուղղակի խոչընդոտում են փաստաբանի գործունեությանը։ Հիմա դուք կտեսնեք դուռը ծեծելու ձևը, ասենք նենց չի էլի, որ մեղմ չեմ ծեծում, ահա, այս է։ Այս դուռն է, այս էլ ես, ահա։ Այսպես, կարելի է։ Մի հատ խնդրում եմ դուռը բացեք, փաստաբանն է։ Չեմ լսում։ Մի հատ դուռը խնդրում եմ բացեք, փաստաբանն է եկել, մի խոչընդոտեք փաստաբանի գործունեությանը, դուռը բացեք։ Ներսում ինչ-որ քննչական գործողություններ են անում, հավանաբար խուզարկություն, խոչընդոտում են մասնավորապես իմ, որպես փաստաբանի ներկայանալուն, այս պահին խոչընդոտում են անգործությամբ, մասնավորապես ակնհայտորեն զգացվում է, որ մեջը մարդ կա, այսինքն իրավապահ համարվող մարմինների ներկայացուցիչներ որևէ կերպ ռեակցիա չեն տալիս, ինչ-որ բան են պատասխանում։ Դուռը խնդրում եմ բացեք։ Տեսեք, օրենքով սահմանված է, անձը իրավունք ունի, որ պաշտպանը, փաստաբանը իր տան խուզարկությանը մասնակցի։ Ես ժամանել եմ, դուռը ծեծում եմ, վստահաբար այնպես, որ ներսից լսելի է, չեն թողնում, որ մարդիկ իրենց դուռը բացեն, իրանք էլ դուռը։ Դուռը մի հատ բացեք։ Նարեկի ձայնը լսեցի։ Այն, որ ասում են օրենքի խախտում, այս պահին հանցագործություն է։ Սա հանցագործություն է, փաստաբանի օրինական գործունեությանը խոչընդոտել, եկել կանգնել եմ դռան մոտ, իմ պաշտպանյալի, ալամ աշխարհը գիտի, Նարեկի ընկերն է, սանիկն է, պաշտպանյալն է, եկել կանգնել եմ դռան մոտ, ծեծում եմ, որևէ ռեակցիա չեն անում, որպեսզի խոչընդոտեն փաստաբանի մասնակցությունը քննչական գործողությանը։ Пожалуйста, օրենքի խախտում եք ուզում, տեսեք, սա օրենքի խախտում է։ Գոնե ես լայվ մտա ավելի ուշ, ժամը 7-ից են այստեղ, մի ժամ այստեղ են, ես չգիտեմ ինչքան կմնան այստեղ։ Տղեկ, դուռը բացեք։ Նար, Նար, լսում ես ինձ։ Սամսոնյան։ Ոնց էս պահին, ես չգիտեմ, թե ինչպես կարելի է սա արդարացնել։ Ժամը 8:02 րոպե է, ժամը 7-ից էստեղ են։ Ներսում հաստատ մի քանի 3-4 առնվազն մարդ է, չգիտեմ թիվը։ Անհասկանալի է, թե ինչու դիմակավոր։ Եվ որևէ կերպ դուռը չեն բացում, խոչընդոտում են փաստաբանի օրինական գործունեությանը։ Եվ սա չգիտեմ ինչ արարքի համար են անում, մեդիա գործունեություն իրականացնող անձանց, մարդիկ, որոնք որ բավական մեծ լսարան ունեցող մեդիա ունեն, չգիտեմ, ասենք էլ ուրիշ ոնց ա լինում, պոզով պոչով ա լինում բռնապետությունը։ Երկրի ղեկավարը, երկրի փոխղեկավարը դնում են ինչ ասես չեն ասում, ընտանիք են վիրավորում այս մարդկանց ու հաջորդ օրն էլ ուղարկում են, հաջորդ օրը չէ, 3 օր հետո էլ ուղարկում են դիմակավորված ԱԱՑ-ականների։ Այսքան բան։ Լավ, ես երևի թե այս պահին լայվից դուրս գամ կամ մի հատ էլ փորձեմ։ Նա լսում ես դու։ Ակնհայտորեն ներսից լսելի է, ակնհայտորեն ներսից այն մարդիկ, որ այս գործողությունը կատարում են ներսում, հավանաբար խուզարկություն։ Նրանց համար լսելի է, նրանք անգամ հնարավորություն չեն տալիս, որպեսզի ես ներկայանամ, 1000 տեղ գրանցված եմ որպես Նարեկ Սամսոնյանի պաշտպան, արդեն որ երրորդ վարույթն է Նարեկի նկատմամբ, միայն նույն բանը հաստատ Վազգեն Էնստանն է կատարվում, որևէ կերպ հնարավորություն չեն տալիս ներս մտնել եւ իրականացնել գործառույթ։ Այս պահին ես գտնվում եմ Մոնթե Մելքոնյան հասցեով Նարեկենց տան դռան դիմաց, դուռը ծեծում եմ եւ հակառակ են հայտնի խոսքի, ասում է թակեք եւ կբացվի, թակում ենք եւ չի բացվում։ Տեսեք, թակում ենք, բայց չի բացվում։ Հա, լավ։ Չեմ լսում։ Ասա թող դուռը բացել։ Սամսոնյան։ Հա։ Ասեցին հեսա կբացեմ, ես հույսով եւ հավատով եմ վերաբերում այդ խոսքին, всё-таки որ ասում են թակեք եւ կբացվի, ոնց որ թե մեկ-մեկ աշխատում է, հələ տեսնենք։ Ես ավարտեմ, կմտնեմ, կտեսնեմ ինչ է ներսում կատարվում, ամեն դեպքում սա ակնհայտորեն ռեպրեսիվ գործողություն է, տեսնենք թե ուրիշ ինչ է կատարվել։ Այս ձեռս էլ վնասեցի, այնքան թակեցի։